Հայաստանի թուրքացումը չպիտի մեկնաբանել որպես ռուսական ազդեցության թուլացում, բնավ այդպես չէ։ Հայկական կողմն էլ այդ քարոզչությունը տանում, որ տեսեք, եթե չներ ադրբեջանական նավթը, նավթամթերքը, ապա մեզ մոտ ամեն ինչ ավելի թանկ կլներ։ Պարզապես ռուսական ազդեցությունը փոխարինվում է ընդհանրապես թուրք-ադրբեջանական ուղղակի վերահսկողությամբ։ Դաշտը ներկայացվում է, որ միայն Նիկոլ Փաշինյանն է, որը արևմտամետ է գնում է արևմուտք եւ գնում է, իսկ մնացածը բոլորը չգիտես ինչի ռուսական դաշտի խաղացողներ են։ Բարեկամներ, ողջունում եմ ձեզ, Status Quo հերթական հաղորդումը սկսում է իր աշխատանքը, ես քաղաքագետ Գեորգ Մելիքյանն եմ, այսօրվա զրուցակիցը ազգային ժողովրդավարական բևեռի խորհրդի անդամ, Modus Vivendi վերլուծական կենտրոնի ղեկավար դիվանագետ Արա Պապյանը, պարոն Պապյան, ողջունում ձեզ։ Բարև ձեզ։ Այսօր մենք պետք է խոսենք այս եվրոպական համայնքի գագաթնաժողովի աշխատանքներից, շատ բաներ դեռ նոր են ելույթներ եւ այլն լինում։ Ալիևը հասրեց ելույթ ունենալ, բավականին լուրջ պես քննադատական խոսք եվրոպացիների հասցեին։ Եվրոպայում որոշակիորեն ողջավորություն կա, որ Հայաստանը այս քայլով ավելի է մոտենում Եվրոպային։ Զելենսկու գալը նաև դրա հետ էլ կապում, որ ահավասիկ տեսեք, բայց իհարկե մենք հասկանում ենք, որ խութերը շատ են ջրային եւ ամեն ինչ այդքան պարզ ու հասարակ չի, ինչպես կարող է թվալ կողքից։ Ձեզ ինչպես է թվում այս ամենը, ինչպես է գնահատում այս քայլը։ Իհարկե ցանկացած համաժողով, որը Հայաստանում է տեղի ունենում եւ հնարավորություն կտա Հայաստանին ներկայացնելու իր խնդիրները, միշտ ողջունելի է։ Բայց եթե օգտագործվում է ճիշտ օրակարգով եւ նպատակն է մեր խնդիրները բարձրացնելու։ Նախնական դեռ բնականաբար բոլոր ելույթներին ավելի կծանոթանանք, կվերլուծենք, բայց նախնական տպավորությունն այն է, որ Հայաստանը չի օգտագործում սա իր առջև ծառացած խնդիրները լուծելու համար։ Մասնավորապես մենք ավելի տեսանք, որ Ալիևը փորձ արեց օգտագործելու այս հնարավորությունը եւ իր դժգոհությունը եվրոպական երկրներից իր կողմից արդարացված էր եւ դա կարծում եմ մեր շահի լավ է, թող ինքը ինչքան Եվրոպայի հետ լարվի, այնքան լավ։ Պարզապես ինքը կարծում եմ լավ է հասկանում, որ եվրոպացիք հատկապես մի շարք երկրներ ստիպված իր հետ հարաբերությունները պահելու են, որովհետեւ գազ են առնում եւ վառելիք են առնում եւ այլն։ Հայկական շահերի տեսանկյունից ցավոք սրտի սա ավելի շատ կարծեք թե ընտրապայքարի մաս էր կազմում եւ ընդհանրապես ինքս լինելով համոզված արևմտամետ եւ դեռ մի բան էլ ավելին ինձ համար ընդունելի չէր ոչ Վենսի, ոչ էլ Մակրոնի հայտարարությունները անհատապես անվանական ինչ որ մի որևէ քաղաքական ուժի աջակցելու, որտեղ եկեք ընդունենք իրականությունը, որ եթե այլ երկրի ղեկավար մի որևէ այլ կուսակցության մասին աջակցություն նման հայտներ, դա իրավացիորեն կդիտարկվեր միջամտություն ներքին գործերին եւ ոչ ցանկալի։ Հիշեցնենք, որ թուրքական կողմը աջակցություն հայտնել է Փաշինյանին, Միացյալ Նահանգները աջակցել էր Օրբանին, հա, այսպես բոլորը կարծեք իրենց իրավունք են վերապահում խառնվել ներքին գործերին։ Իրավունք են վերապահում, որտեղ դու դա թույլ ես տալի ինչ որ տեղել, ես վստահ եմ, գուցե եւ առաջարկ է եղել, այսինքն խնդրանք է եղել, որ լավ կլինի, որ ձեր դիրքորոշումը, որովհետեւ գիտեք, ես ինքս նոր եմ վերադարձել Զագրեբից, որտեղ տեղեր ունենում կոչվում է International Democracy Union, ժողովրդավարության միջազգային միության հերթական համաժողովներ, որը աճ կենտրոնամետ ուժերի հավաքն է, սկսած ամերիկյան հանրապետականներից, բրիտանական պահպանողականներ եւ այլն։ Եվ այդ զրույցների ընթացքում երկօրյա հենց այդ կարծում եմ նույն տպավորությունը իրենք ունեն այստեղ, որ դաշտը ներկայացվում է, որ միայն Նիկոլ Փաշինյանն է, որը արևմտամետ է գնում է արևմուտք եւ գնում է, իսկ մնացածը բոլորը չգիտես ինչի ռուսական դաշտի խաղացողներ են։ Ու երբ որ դու հարց ես տալիս իրենց եւ այստեղ հարց ես տալիս, այսօր ես լրագրողին հարցազրույց էի տալիս, հենց եվրոպացիներն ասել, իսկ ինչ տարբերություն այ 2018-ի Հայաստանի եւ 2026-ի, որ Մակրոնն ասում է այսքան տարվա մեջ, նույն իրավական դաշտում են գտնվում, այսինքն նույն Ռուսաստանի ղեկավարած կառույցների մեջ ենք, որևէ մեկից դուրս չենք եկել,
տնտեսապես շատ ավելի կախված ենք այսօր Ռուսաստանից, որովհետև արտահանման առումով շատ ավելի մեծ տեղ ունի։ Իրավական դաշտում եւս գնալով ամեն ինչ խորանում է։ Հետևաբար այդ կարողացել է, բայց մարդը այդ պատրանքը ստեղծել եվրոպացիների համար։ Իսկ միգուցե չեն ասում ձեզ, որ դե ժամանակ է պետք, ինքը արդեն առաջ քայլերն անում է, Զելենսկին է եկել, Մակրոնն է եկել, ռազմավարական դաշինքներ են կնքվում, ահավասիկ Ֆրանսիայի հետ կկնքվի այսօր կամ վաղը։ Չեն ասում նման բաներ։ Իհարկե ասում են, մասնավորապես ասենք նույն միակ բանը, որ ասում էին, օթականից ռուս սահմանապահների հանելը, որ իրականություն է, բայց դե խնդիրը այդ ձևական հանելը չէ, խնդիրն այն է, ով է տիրապետում այդ ինֆորմացիային։ Իսկ քանի դեռ դու ԵԱՏՄ անդամ ես, այսինքն ընդհանուր սահմաններ գոյություն ունեն, ամբողջ մաքսային եւ ելումուտի ինֆորմացիան իրան սերտն է, սրա մասին է խոսքը, թե չէ ում քաղաքացին կնստի այդ բանի մեջ, աթոռի վրա եւ բանը այդ էական չի։ Իրենք այդ փորձում են։ Ուղղակի խնդիրը հետեւյալն է։ Իրենք Հայաստանը համեմատում են ավելի շատ, այսպես ասած, նույն Ալիևի հետ, որ ավելի բռնատիրական է վստահաբար, հետո այդ դրա ֆոնի վրա լավ ենք երևում, բայց մենք այդպես չենք ուզում համեմատվենք։ Մենք ուզում ենք գոնե արևելաեվրոպական երկրների հետ համեմատվել, որի մեջ ըստ էության մենք գոյություն ունենք 90-ականների անկախացումից ի վեր։ Մյուս կողմից հարցը հետեւյալն է, որ այդ նույն այսօրվա այս գագաթաժողովը որ կա, պիտի Հայաստանը բարձրացներ հստակ աջակցության հարցեր։ Լավ է, ողջունում եք մեր Եվրոպա գնալը, հասկանալի է, բայց մենք հիմա տնտեսական կորուստներ ենք ունենալու։ Ակնհայտ է, չէ՞, որ դա լինելու է, օրինակ գազի թանկացում եւ այլն։ Եվրոպացիները, ասենք, ժամանակին Մոլդովային աջակցեցին, արևելաեվրոպական երկրները աջակցություններ ստացան, տարբեր, ասենք, Ռուսաստանի հետ դարվածությունից առաջացած տնտեսական վնասները գոնե մասամբ կոմպենսացնելու։ Արդյոք նման պայմանավորվածություններ կլինեն, թե ոչ։ Անպայման, իհարկե ես կարծում եմ, որ իրենք շատ հանգիստ են նայում այդ հարցին, որովհետև իրենք կասեն, ահավասիկ դուք կստանաք եւ արդեն ստանում եք Ադրբեջանից։ Եվ կարծեք հայկական կողմն էլ է այդ քարոզչությունը տանում, որ տեսեք, եթե չներ ադրբեջանական նավթը, նավթամթերքը, ապա մեզ մոտ ամեն ինչ ավելի թանկ կլներ։ Այսինքն կամած այդ հող արդեն նախապատրաստվում, որ մենք պետք է Ադրբեջանից ստանանք, միգուցե եւ փոխարինենք ռուսական գազով։ Ահա, հիմա սա այն է, ինչ որ ես մի 2 օր առաջ գրել էի, որ Հայաստանի թուրքացումը չպիտի մեկնաբանել որպես ռուսական ազդեցության թուլացում, բնավ այդպես չէ։ Պարզապես ռուսական ազդեցությունը փոխարինվում է ընդհանրապես թուրք-ադրբեջանական ուղղակի վերահսկողությամբ, որը բնավ լավ չի, այսինքն մենք արևմուտք ասելով երբևէ չենք հասկացել, չենք ուզում հասկանանք թուրք-ադրբեջանական աշխարհը։ Այո, այդ փորձը արվում է իշխանությունների կողմից, հատկապես գազի հետ կապված, եւ ակնհայտ է, որ ինչքան էլ հիմա տեսեք ժողովուրդը դեմ է այդ գազին հոգեբանորեն, բայց իշխանությունը որևէ քայլ չի անում Իրանից գազ գնելու կամ անգամ գնումները վերականգնելու վերաբերյալ։ Մենք ժամանակին դա չէ ռուսական Գազպրոմին պատկանում այդ։ Չէ, հիմա ստանում է։ Բայց դու ալերտակ պիտի ունենաս, եթե ռուսները գազը իսկապես թանկացնեն, կամ գազը տարբեր տեխնիկական պատճառներով չլինի, բնականաբար ժողովուրդը երբ որ սառեց, համաձայնելու ադրբեջանական գազի, իսկ իշխանությունները պիտի գոնե այսօր Իրանի, գիտեք չէ, որ Իրանը ոնց ասած գազի ձեռը կրակն անգե, չգիտի ինչ անի գազը, որովհետև ինքը բոլոր ինչ որ չի կարող պարզ ասած կազմակերպի արտան բլոկադայով։ Այսինքն հարցը հետեւյալն է, մենք ժամանակի Թուրքմենստանից էինք առնում գազ Իրանի վրայով, այնտեղից արտահանում էին մեզ հետ, մենք այս կողմից էինք ստանում։ Հիմա, այսպես ասած, հակառուսական, հա, հեծը պետականացրեց, իսկ ի՞նչն է խանգարում, թեկուզև այդ գազի խողովակը պետականացնելու եւ Իրանից գազ ստանալու համար։ Նու պետականացնելը հետեւյալ ծավալ է, դու պիտի հատուցում ամեն դեպքում վճարես։ Իսկ այն փոխհատուցում պիտի լինի, ես չգիտեմ Հայաստանի իշխանություններին որտեղ այդ փողը, բայց ամեն դեպքում դու եվրոպացիք տան։ Հիմա սա է։ Մենք փող ունենք, մեր երկիրը կարծեք միլիարդներ է ծախսում ամեն տեսակ ներկայացումների, շոուների, մեկը մյուսից գեղեցիկ, իսկապես տպավորիչ։ Այսօր էլ մենք տեսանք, իհարկե շատերը մոռացել են, որ ապրիլի 24-ին էլ եւս ժամանակին 18 թվականին գունագեղ այսպես մի հատ բան կազմակերպեցին, մինչև հասանք նրան, որ նույնիսկ հլը հարցեր թե ինչպես են նորոգել այդ քարերը, ճիշտ են, դե սխալ են դրա եւ այլն, բայց մենք այդքան հարուստ երկիր ենք, հա, փաստորեն, եւ եվրոպացիների համար դա օքեյ է, որ այդքան ահռելի գումարներ են ծախսում, բայց այն փող են ուղարկում, որ ընդհանրենք արցախցիներին մի քանի կոպեկ հասցնեն եւ անընդդրեն, որ փախստականներին օգնություն են տրամադրում։ Նայեք, դուք ինձանից լավ գիտեք, որ եթե դու պահանջ ես դնում եվրոպացու եւ որևէ մեկի արժեվ այդ խնդիրը, իրենք համարում են այդ խնդիրը չկա։
Ես ինքս հատկապես ամերիկացիներից շատ եմ խոսում անվտանգության հարցերով եւ նաեւ նոր չէ, միշտ տարիներ շարունակ իրենց պատասխանը հետեւյալն է. եթե դուք ունեք այդ խնդիրներն ու մտահոգությունները, ինչու իշխանությունները մեր առջև չեն դրում։ Հիմա մյուս կողմից իրանք այո տեսնում են, որ Հայաստանի իշխանությունները միլիոններ են ծախսում տարբեր բաների վրա իմ կարծիքով երկրորդական խնդիրների համար բնականաբար դրանից տուժում է ժողովուրդը հիմա եթե ուրիշ տեղ չգնանք ասենք 200 կարծեմ 37 դպրոց է չէ փակվում ինչու որտեվ ասում են դե փող չկա պահել փոքր դպրոցները որտեղ մինչև 100 աշակերտ է բայց ինչ նշանակում մինչև 100 աշակերտ մեր գյուղերն այդպիսին են որից 215 դպրոց գյուղի միակ դպրոցն է Այսինքն 215 գյուղ դու փակում ես։ Ավելի լավ չէր այդ համերգների եւ այդ փողերը, եթե դու իսկապես երկրի մասն ես մտածում։ Բայց մենք տեսնենք, որ ներկա իշխանությունը ավելի շատ մտածում է նույն արևմուտքում, Եվրոպայում իր ռեյտինգը բարձր պահելու համար։ Տպավորություն ստեղծի, վարձել են նույն Միացյալ Նահանգներում, վարձել են լոբիստական ընկերություններ, մեծ գումարներ են տալիս։ Այսօր մի լոբիստական ընկերությանն այնքան փող են տալիս, ինչքան կոնկրետ մեր դեսպանատունը 3-4 տարվա մեջ փող չէր ծախսում, այսինքն դա իրականություն է։ Այսինքն դա բռնապետության այս դրսևորումներից մեկն է, երբ որ բռնապետը իր ծախսերի համար ծախսում ամեն ինչ, բայց ժողովրդի վրա չի ծախսում։ Հիմա դրել են տեսեք։ Այսինքն եթե իհարկե ասենք ինքը իր PR-ի համար ամեն ճանում է, բայց պետության շահերի լոբինգ անելու համար ընդհանրապես որևէ թե իրենք ասեն, մենք օրինակ դեսպանատուն են գնել Լոնդոնում շատ թանկանոց 20 քանի միլիոն ֆունտ, 20 քանի միլիոն տվեցին եվրո, Փարիզի կենտրոնում են առել, կարծեմ Ժիսկար դ'Եստենի թվում նախկին շենքն է, տունն է, չորսան կարևոր ասում քայլեր են, մենք անում ենք այդ ամեն ինչը, բարձրացնում ենք տեսանելիությունը Հայաստանի մասին բոլորն են խոսում, աղավասիկ բոլորը եկել են, Մակրոնը ժպտալով ման է գալիս։ Նայեք, դիվանագիտության մեջ կան միջոցներ եւ նպատակներ։ Մի այս ինչ որ տեղի ունենում, սա ընդհանրապես միջոց է, սա նպատակ չի։ Այսինքն գագաթաժողով դա նպատակ չի, թեև այս ներկայ իշխանությունը դա արդեն ցակել են նպատակ։ Միջոցը, որով դու պիտի հասնես ինչ որ բաների, այ երբ որ եկան գնացին, պիտի նստենք օրինակ ես եւ դու թուղթը բաժանենք այսպես երկու մասի, մեկի վրա գրենք ինչ ծախսեր է սարել, մեկի վրա ինչ է ստացել։ Այդ ժամանակ հնարավոր կլինի ասել ինչը։ Նույնը դեսպանատան շենքը ինքը միջոց է, հնարավորություն է, որպեսզի կարողանանք իսկ 90-ականներին որ երկիրը ավելի աղքատ էր ինչա մենք դեսպանատներ չէինք բացում մենք նույնիսկ ֆյուրքետ էինք լեզու գտնում եւ այդ դեսպանատան շենքերի մի զգալի մասը Հայաստանի կառավարությունը անվճար նվիրատվություն էր ստանում մասնավորապես ենք նույն Կանադային եթե հաշվենք եւ այլ հիմա գիտեք ինչա դա էլ PR-ի տեսակ է նման շենքերը բաները ի վերջո եթե նավապետը նավը ճիշտ ուղղությամբ չի տանում իսկ դա երկրի ղեկավարն է քաղաքականության թիավարները դրանք դիվանագետներն են ինչքան էլ լավ նավի մեջ տնես լավ թիավարեն ուղղությունը սխալ եղավ գնալու է բախվի խութերին եւ խորտակվի այսինքն հստակ պիտի դիվանագետը շատերը իրավացիորեն հաճախ ոչ դիվանագետներին մեղադրում են այսինքն դիվանագետը իրականացնողն է քչերը ունեն այնքան համարձակություն որպեսզի իրանց կարիերայի վրա գիծ քաշեն որտեղ լավ հասկանում են այսօր 2-3 քննադատական բառ իշխանության ասան կամ խորհրդի կարգով եւ քեզ կարող է պարզապես ստիպեն որ դու գնաս Փաշինյան ուղիղ ասում էր որ համաձայն չի ինձ է թող դու գրի դուրս գա Այո բայց ես կարող եմ ասել ճակերտավոր այն բռնապետական տարիներին որովհետեւ նաեւ կոլեգիայի անդամ եմ ես ի պաշտոն է Գիտեք, մենք ինչ բաց քննարկումներ ունեինք եւ նախագահականից եկած առաջարկների մասին եւ հաճախ եկած առաջարկը չէինք ընդունում կոլեգիայով մերժում ենք եւ այլն։ Կար մի պայման։ Դու ազատ ես խոսալու ամեն ինչ քննարկելու, բայց եթե որոշումը ընդունվեց, եկանք միասնական որոշում, ուրեմն պիտի այդ որոշումն իրականացնենք։ Այսինքն, եթե մենք գնում ենք Եվրոպական միության հետ ասոցիացիան համաձայնագիր կնքելու բոլորս այդ ուղղությամբ ենք, եթե վաղը որոշում է, որ մենք գնալու ենք Եվրասիական տնտեսական միություն, ուրեմն բոլորս պետք է համաձայնենք, որ դա ճիշտ ճանապարհն է։ Դե հիմա գործող դիվանագետը չի կարող բացեբաց, այսինքն գործի իշխանության ուղղության դեմ։ Ի ամբողջ խնդիրն է, որ այսօր վրացիները ինչպես են անում։ Չէ, նայեք, ես Հայաստանի ավանդույթների մասին եմ ասում, բայց գոնե խնդիրը հետեւյալն է, ես արտգործնախարարության տարբեր պաշտոնյաների դե տարբեր հարցերով խնդիրը ոչ ոք չգիտի տվյալ որոշումը ոնց է կայացվել։ Ես սա եմ ասում։ Այն ժամանակ կար ինչ որ որոշման կայացման կամ մենք էինք նախաձեռնությամբ արտգործնախարար հանդես գալիս ուղարկում նախագահական կամ այն կողմից էր ինչ որ առաջարկ գալի։ Հա, դրանց քննարկում էինք
Դե մենք այն աստիճաներ լինում աղմուկ, աղաղակ, թափանցիկ էր այդ ոչ ման կայացման գործընթացը։ Այդտեղ բանա, այդ գործընթացը կար։ Հիմա հարցնում ես իսկ դիվանագետին, որ այդ հարցի պատասխանատուն է, ով է որոշում կասել։ Պաղեստին ինչի ճանաչեցին, ենթադրում։ Սա է, առավել եւս ես ասեմ, գիտեք, միջազգային հարաբերությունների մեջ դեսպանը երկկողմ հարաբերությունների պատասխանատուն է։ Եթե տվյալ երկրի հետ կապված մի հատ հարց կար, անպայմանորեն դեսպանի կարծիքը հարցնում են, եւ նա վճռորոշ ձայն ուներ։ Վճռորոշ ձայնն եղել է, այսինքն, բայց այսօր չկա, այսօր ցավոք սրտի անգամ կուսակցական կառավարում չի, ինչպես ասենք Բրեժնևի օրոք էր։ Այսօր մեկ անձի կառավարում է։ Այսօր Նիկոլ Փաշինյանը այսպես է ուզում, եւ վատը գիտեք որն է, որ ինքը ըստ էության կարողացել է եվրոպացիներին բերել մի վիճակի, որ իրանք երկակի ստանդարտներով են խաղում, որտեղ ժողովուրդը տեսնում է, չէ՞, որ բաներ կա, որտեղ եվրոպացի քննադատ են, չեն քննադատում, եւ ժողովրդի աչքից էս արևմուտքը ընկնում է, վարկաբեկվում է։ Այո, մենք շատ ենք ասել եվրոպացիներին, իրենք դա չեն հասկանում, որ իրենք իրենց վնասում են։ Պարոն Պապյան, կարևոր հարցերից մեկը այդ նաև ես տեսա ձեզ մոտ էլ եք անդրադարձել այդ հարցին, այդ ադրբեջանցիների վերադարձի հարցն է։ Այո։ Որը ինչպես եւ սահմանադրության փոփոխությունը վաղուց կա, ասպես ասած, այդ ցանկի ցուցակի մեջ, թե ինչ պահանջներ են ներկայացված, բայց հայկական կողմում մեզ մոտ մեր սիրելի գործընկերները ամեն կերպ ուզում են ասել, որ նման բան չկա եւ ավելին ասում են, նրանք ովքեր ասում են դրա մասին, դա ռուսական ռոպագանդա է։ Մենք կամ նրանք ովքեր ասում են, որ նման հարց դրված է, դա նշանակում է, որ մենք նպաստում ենք այդ կեղծ նարատիվի տարածմանը։ Բերում են Ալիևի բառերը, որ նման բան չկա, բերում են Փաշինյանի խոսքերը, որ նման բան չկա։ Դուք ինչ եք կարծում, սա ինչ խաղ է։ Ես էլ կարող եմ բերել եւ բերել եմ, կարող եմ վկայակոչել իմ հաղորդում ես դրան նվիրված Նոյան Տապանում փաստաթուղթն եմ բերել, մասնավորապես հունիսին Ստամբուլում կայացած իսլամական համագործակցության երկրների գագաթաժողովը, որը առանձին փաստաթուղթ ընդունեց, որի 26-րդ հոդվածը հստակ միանշանակ գրում է եւ խոսում է 100,000-ավոր, ճիշտ է 300,000 չի գրում, բայց գրում է 100,000 ադրբեջանցիների բռնի տեղահանության, հայերի կողմից մշակույթի յուրացման, ոչնչացման եւ հստակ պահանջադրված ադրբեջանցիների Հայաստան իրենց եւ հետաքրքիր է գիտեք որ անգամ Հայաստան չի գրվում գրվում է Հայաստանի տարածք այսինքն դա տարածքային առումով է վերադարձի եւ ձևակերպում է այսպես է ապահով արժանապատիվ վերադարձի մասին եւ դա ընդունվել է 57 երկրի կողմից իսլամական 57 երկիր միաձայնությամբ դա ընդունել են եւ դա Ադրբեջանի կողմից առաջարկն է եղել նույն ձևի 5 առանձին բանաձև է ընդունել նույն այդ համաժողովը Ադրբեջանի չի կարող պատահի Ադրբեջանի իշխանությունը ներկայացնի մի բանաձև կամ մի կետ այդ չլինի իրաց քաղաքականությունը նույն Ալիևի դրանից հուլիսի 4-ին 5-ին Գաբալայում տեղի ունեցած թուրքական պետությունների տնտեսական համագործակցության ժամանակ ինքը էլի թողեց ելույթն այն Ալիևի հենց ելույթն է որը խոսում է 100,000-ավոր ադրբեջանց եւ իմիջայլոց ինքը հնչեցնում է նաեւ 150 միլիարդ վնասի մասին որ հատուցման իհարկե եթե իրենք այնքան հանդգնություն ունեցան որ երբ իրենց ներկայացում են անգամ եվրոպացիները երբ որ օրենքներ են ընդունում կամ ռեզոլյուցիաներ են ընդունում ենթադրենք որ արցախցիների իրավունքի հետ կապված վերադարձի եւ այլն իրենք ինչ են իրենց նարատիվը ո՞րն է որ սա հակաահաբեկչական գործողություններ ինչ էթնիկ զտման մասն է խոսքը ընդհանրապես նույնիսկ պետք է շնորհակալ լինեք որ մենք այդ մարդկանց չենք ոչնչացրել որտեղ նրանք բոլորը ահաբեկիչներ են հիմա նույնն է եւ այս տրամաբանության մեջ է իրենց մոտ մտնում որ իրենք ասում պետք է վերադառնան դուք պետք է փոխհատուցում տաք դուք պետք է ներողություն խնդրենք խոջալու պետք է ընդունեք եւ այլն եւ այլն եւ այլն բայց այստեղ հələ Ադրբեջանը մի կողմ հայկական կողմը ինչպես է ստացվում որ ոմանք նույնիսկ ասում են որ այո նորմալ է մենք պարտվել ենք չէ որ մենք պետք է դա անենք եւ մյուսները ովքեր չեն ասում այդպես բայց միևնույնն ասում են դե կարող է այդքան շատ չէ բայց նրանք չէ որ պետք է վերադառնան գիտեք Ալիևը շատ լավ է հասկանում որ դա տրոյական ձի քաղաքականություն է, որովհետև երբ որ ասում ապահով եւ արժանապատիվ, կամ մեկնաբանություն է զբաղելի, ապահով, դու պարտավոր ես ապահովել իրենց թեկուզ ես 10,000, 300 դենք մի կողմ 10,000, 5,000 հոգի, դա բերելու է իրենց կողմից կազմակերպված բախումների եւ այդ ասելու է որ դու չես կարողանում ապահովել իրենց
ներկայությունը Հայաստանում նոր պայմաններ ա դրվելու, ասենք սեփական ոստիկանության, չգիտեմ, զինված ուժերի արկայությունը, այս արժանապատիվը, բակրոնը, դա այդ արժանապատիվը է ուզում մեկնաբանել, կուսակցություններ, բա ոնց արժանապատիվ, չարդեն մարդիկ խոսում են, որ Ադրբեջանը պետք է Հայաստանի երկրորդ պաշտոնական լեզուն եւ օրինակներ են վերում, ասում են, ինչի Կիպրոսում օրինակ կարա լինի 3 լեզու, անգլերեն, հունարեն եւ թուրքերեն, եւ այնտեղ երկու համայնք են, Հայաստանում չի կարա, իրանք արդեն մեզ համայնքի մակարդակ են, ինչ է, իդեպ նշածս այդ բանաձևերի մեջ եւ այնտեղ հենց առանձին մեղադրանք կա Հայաստանի իշխանությունների հասցեն, որ ասում են իրենք չբանակցեցին Արևմտյան Ադրբեջանի համայնքի հետ եւ կոչ անում բանակցել, հասկանում եք, արդեն լկտիության չափանիշն այնքան է, որ պետությանը կոչ է անում համայնքի, այսինքն ՀԿ-ի հասարակական կազմակերպության հետ նստել եւ հավասարը հետ բանակցել։ Պապյան, եկեք մի ուրիշ կողմից նայենք, ադրբեջանցիները բավականին անվստահություն են Փաշինյանի նկատմամբ, որքան էլ իհարկե այստեղ շատ տարօրինակ է թվում, որտեղ այն ինչ որ մենք ասում ենք, այնպես է որ կարծեք նա անում այն ինչ որ իրենից ուզում են կամ ակնկալում են կամ պահանջում են, բայց շատ երբ որ նայում են վերլուծություններ, անգամ քաղաքական գործիչներ մեծ անվստահություն ունեն Փաշինյանի նկատմամբ, ասում որ նա պատրաստվում է ռևանշի։ Եվ մայիսի 28-ին նաև Զենքի սպառազինության գնումը, այսինքն հակասություն չկա, ի վերջո ո՞րն է այստեղ իրականությունը, որ նա իրոք պատրաստվում է ռևանշի, ասում են նա ժամանակ է շահում, պատրաստվում է ռևանշի, թե որ դա ընդհանրապես նորից նարատիվ է, որպեսզի կարողանան դրանով կառուցել իրենց հետագա գործողությունները, այսինքն հարթարացնեն։ Մեկ հարցը դա է, որովհետև վաղ երբ որ իրանք Հայաստանի վրա հարձակվելու լինեն, իրենք պիտի ունենան հիմնավորում այդ ռևանշի մեղադրանք, Հայաստանը զինվում է եւ այլն եւ այլն։ Դա ցավոք սրտի դա իրականությանը չի համապատասխանում, դա այնքան չնչին է։ Միթե բյուջեն ռազմական գնումների փոքրացնողը եւ Ադրբեջանի կողմից ընդհանրակա բյուջեն մեծացնողը նույն հարցության վրա։ Եթե դու ռևանշի ես պատրաստվում, գոնե եղած գումարը պիտի շարունակես ծախսես։ Մյուսը մենք տեսնում ենք, որ այդ գումարները ճիշտ չեն ծախսվում։ Ճիշտ չեն ծախսվում, այսինքն այնպիսի բաներ ա գնվում, օրինակ նույն այն նախորդ պատերազմի ժամանակ էլ ռուսական ինքնաթիռներ գնվեցին, որոնք բանի պետք չեն։ Հիմա էլ չմանրամասնում այդ բանի մեջ, բայց ես ուզում եմ ասեմ, գումարի չափով դեռ չի որոշում երկրի պաշտպանությունը։ Իսկ մայիսի 28-ին չեն ցույց տալու։ Հիմա մայիսի 28-ին ուրիշ է։ Մայիսի 28-ին ինքը ուզում է Հայաստանում արկա որոշակի ազգային, ինչ-էլ ազգայնական ձայները իրենով անել։ Ինքը եւ պատական չէ ձեր ասած քննարկումները, ես վստահ եմ, որ ադրբեջանական մամուլում կարող է հոդվածներ տպեն այն մեղադրելով Փաշինյանին, որ նա ռևանշի է պատրաստվում, տեսեք, ինքը խորամանկ է, ինչու որտեղ նյութը տան, որ այստեղ նիկոլականները դրանից սարքեն պրոպագանդա, ասեն, տեսեք, անգամ իրանք են նկատում, դուք չեք նկատում, դուք չգիտեք, ինչ պատրաստվել։ Հիմա էլ են չի ասում են, այնպիսի սահմանի վրա հզոր պաշտպանական դիրքեր են սարքվել, որ աննախադեպ ապան։ Դա նաև ինչ-որ փորձագետներ են ասում։ Դե բնական է այդ փորձագետներն էլ հիմա կներեք, եթե այդ փորձագետները անկախ չեն տնտեսապես եւ կախված են տարբեր հիմնադրամներից եւ իշխանություններից, նրանց անկախ չեն կարող լինել։ Այ ես որոշակի փորձ ունեմ։ Ես իմ առաջին մասնագիտությունը զինվորական եմ։ Ես 3 տարի Աֆղանստանում կորպուսի մակարդակով մասնակցել եմ աղանական բանակի։ Գումարած դա ես նաև ՆԱՏՕ-ի ռազմադիվանագիտական ակադեմիան եմ ավարտել, այսինքն ես շատ ավելի լավ եմ պատկերացնում լեռներում պատերազմի, բայց ասածս որն է, անգամ այն ինֆորմացիան, որ ունենք, ակնհայտ է, որ Ադրբեջանը գնում է, այսպես առաջի ցանկալին գնում է Հայաստանին պատերազմի վտանգով սպառնալով ստանան ինչ որ ուզում է, իսկ եթե կարա ստանաս առանց պատերազմի, դա ավելի լավ է, մյուսը պատրաստվում է պատերազմի։ Եվ սա Նիկոլ Փաշինյանը եթե իսկապես ուզենար օրինակի համար երկիրը պաշտպանել, կարելի էր անգամ ոչ ռազմական միջոցների վրա ծախսելով հսկայական բանել, մասնավորապես ես էլի իմ Զագրեբի այցը, որտեղ բավականին լուրջ մարդիկ էին ներկա եւ ռազմական, ինչքան տարօրինակ ասենք Գերմանիայի պաշտպանության նախկին նախարարներ Քրիստիան Շմիդտն այնտեղ էր, որը հիմա Բալկանների պատգեվ եւ այլն, այս մարդիկ բոլորը Հայաստանը դիտարկում են եւ սա ես ժամանակին խոսել էի Միացյալ Նահանգների առումով, հիմա Եվրոպայում էլ կա, Հայաստանը որպես առաջին քրիստոնեական երկիր, Հայաստանը որպես մեր քաղաքակրթության այս մարդիկ իրենք են ասում։ Մենք որ այստեղ խոսում ենք, մեզ ձեռ են առնում, ասում են ազգայինը, չէ, այս մարդիկ հասկանում են եւ իրենց համար
Հայաստանը, երբ որ մենք ցույց ենք տալիս Ստեփանակերտի մայր տաճարի նկարը եւ այդ ավիրած մարդիկ զարմանում էին, ասում էին մենք չգիտենք, բա ինչի ձեր իշխանությունները մի հատ ցայն չեն անում, մի հատ բան չեն անում, ո՞նց կարող է։ Դա ձեռնտու չի, պարոն Պապյանի վերջին հարցը, ինչպես է ստացվում, որ գոնե թվացial պահպանողական Հայաստանում մարդիկ խորշում են ազգայնական բառից։ Վախից վախ է ներշնչվել, որ իբր ազգայնականությունը հանգեցնելու է պատերազմի։ Այս մարդիկ չեն հասկանում, որ եթե Ալիև ուզենա պատերազմի գնալ, ինքը չի նայելու Պապյանին, չգիտեմ, Ուիլսոնի իրավարարվեցրին, բան, ազգային ինքը պատրվակ է գտնելու եւ միշտ ասելու է, անգամ Նիկոլ Փաշինյանին կարելի է մեղադրել ազգայնականության մեջ, եւ մի բան, հա, Նժդեհ Արձանը, այդտեղը ուրեմն դուք ռևանշիստ եք, միշտ կարելի է դնել պահանջներ, որը իրականանալ չի եւ բայց Հայաստանի համար ազգայնականությունը այս միջավայրում դա փրկողակ է, մենք այլ ճար չունենք։ Այո։ Պարոն Պապյան, շատ շնորհակալ եմ։ Շնորհակալություն այս կարևոր զրույցի համար։ Բարեկամներ, ձեզ եւս շնորհակալություն, որ հետևեցիք մեր այս քննարկմանը։ Հյուրընկալել ենք ազգային ժողովրդավարական Բևեռի խորհրդի անդամ Արա Պապյանին, ձեզ հետ է քաղաքագետ Գևորգ Մելիքյանը, հաջողություն ձեզ։